Ինչ-ա պետք ճամփորդելու համար, բացի տոմս առնելուց։ Անհրաժեշտ է, որ տրանսպորտային համակարգ գոյություն ունենա։ Անհրաժեշտ է, որ ենթակառուցվածքներ գոյություն ունենան, ճանապարհներ գոյություն ունենան, ճանապարհային անվտանգություն գոյություն ունենա։ Անհրաժեշտ է, որ օդային տրանսպորտը զարգացած լինի։ Օդային տրանսպորտի զարգացումը պետական բյուջեի կոնկրետ տող է, եւ կառավարության այն որոշումը, որի արդյունքում եւս Wizz Air ընկերությունը հայտարարեց Հայաստանից եւ դեպի 7 ուղղություններով թռիչքներ բացելու համար միջինում, եւ իրենք են հայտարարել, ես չգիտեմ, պրակտիկան, հայտարարության մեջ նշվում էր բազային գին 29 եվրո տոմսի համար։ Հիմա ով է, հիմա հարգելի գործընկերներ, հասկանում եք, Հայաստանի Հանրապետությունում 2025 թվականին հնարավոր է 29 եվրոյով, 30 եվրոյով, 50 եվրոյով տոմս գնել ինքնաթիռի։ Հասկանում եք։